Ուրախ եմ այս հնարավորության համար, երիտասարդ դեսպաններ, իրականում խոսքեր չեմ, որ ասում եմ ուրախ եմ տեսնելու, որովհետև իմ գործնեության մեջ հատկապես երիտասարդների հետ հանդիպել ես շատ եմ գնահատում, ի վերջո դուք ապագա կերտողներն եք։ Ես 88 թվականին ձեր նման երիտասարդ սկսեցի մասնակցել այն շարժմանը, որ հետո Ղարաբաղյան շարժում կոչվեց։ Մեծ հույս ունեինք, որ նոր երիտասարդ ծերունդը այլևս Ղարաբաղյան հարցով չի զբաղվի, մենք կարողանանք մեր բոլոր հնարավորությունները օգտագործելով հարցին լուծում տալ, բայց ցավոք սրտի խնդիրը շատ ավելի բարդ էր իր բոլոր կողմերով և կոնֆլիկտը դարձավ մեր անկախության պատմության ուղեկիցը ամբողջ 90-ական թվականներից մինչ այսօր, և մենք էլի ցավոք սրտի մինչ հիմա լուծումը չեն գտել, դա էլ երևի դուք պետք է գնահատական տաք, թե ինչի չենք կարողացել։ Մի խնդիր կա, մենք մեր անկախության ժամանակաշրջանում մի մեծ բացթողում ենք ունեցել, հատկապես նաև քաղաքականությամբ զբաղվողները, երևակայությամբ են քաղաքականությամբ զբաղվել, մենք իրատեսականորեն չենք կարողացել գնահատենք իրական վիճակը, և սա է պատճառը եղել, որ մեր ցանկությունները իրականություններ չեն դարձել։ Քանի որ դուք ապագա դեսպաններ եք դառնալու, շատ կարևոր է, որպեսզի ձեր գործնեության մեջ հաշվի առնեք, որ կարևորագույն որոշումները ընդունելը դա վարկանական չի լինում, դա լուրջ աշխատանք է պահանջում, նաև լուրջ վերլուծություն է պահանջում ապագայի համար։ Ուղղակի ձեզ կլինեն դժվարություններ, կլինեն բարդություններ անձնական կյանքում, աշխատանքում, հասարակական, քաղաքական կյանքում, պետության մեջ, երկրի մեջ իրադարձությունների հարցում, բայց մի քանի սկզբունքներ կա, որ դավաճանել չի կարելի։ Առաջին հենց ձեր սկզբունքները ապրելու, գործելու, աշխատելու, միշտ ձեր հետ տարեք։ Երկրորդը այն ամենածայրեղ անհուսալի վիճակում իմացեք, որ կա ճանապարհ, որով կարող եք դուք վիճակը փոխել։ Այդ ճանապարհները տարբեր են լինում, ես հիմա 100% անոնց չեմ կարող ասել, սկսել նրանից, որ հարկավոր է լռել, հետ կանգնել, սպասել, վերջացած նրանով, որ պետք է ավելի ուժեղ պայքարել, ավելի ամուր պայքարել, բոլոր ուժերը ներդնել, որպեսզի կարողանալ այդ խնդիրը լուծել։